Սիրելի վանաձորցիներ, այստեղ ենք ձեզ ներկայացնելու մեր տեսլականները, մեր լուծումները և ստեղծված իրավիճակից դուրս գալու մեր մոտեցումները։ Մենք արդեն անցել ենք քարոզարշավի 75%-ը, եղել ենք գրեթե բոլոր բնակավայրերում, որտեղ չենք եղել, կլինենք առաջիկայում։ Ու մի առանձնահատկություն կա, որ նկատել ենք բոլոր բնակավայրեր, համայնքներ այցելելիս, որտեղ էլ լինենք, մեծ գյուղ, փոքր գյուղ, մեծ քաղաք, մարզ, հանդիպում ենք ամեն տեղ մեծ կարևոր ենթակառուցվածք, հսկայական շինարարություն, որ իրականացվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Ու դրա համար էլ շատ պատասխանատու ասում ենք, ամենայն հարգանքով բոլոր ընդդիմադիրների նկատմամբ, բոլոր թիմերի նկատմամբ, բայց դուք չունեք այլ թիմ, ով կառուցել է այսքան ճանապարհ, այսքան դպրոց, այսքան մանկապարտեզ, այսքան կամուրջ, ով արդյունավետ բանակցել է, ով 10 տարվա ընթացքում պաշտպանել է երկիրը ու չի եղել ոչ մի պատերազմ։ Դուք ավելի լավ այլընտրանք իրականում չունեք։ Հենց դրա համար ենք ասում, որ հունիսի 7-ին մենք ընտրում ենք Հայաստանը։ Մենք ընտրում ենք Հայաստանը։ Հիմա խոսքը ուզում եմ փոխանցել մեր գործընկեր վանաձորցի Արթուր Օհանյանին։